Պան դատախազ, այն ինչ որ դուք ներկայացրեցիք, մառաձյոր, զինվորի հաց գողացող, իմ գնահատմամբ պետական դավաճան Մանվել Գրիգորյանի կյանքից, դա մեկ օրվա, մեկ ամսվա, մեկ տարվա հանցագործություն չէր։ Հարցս հստակ է. Ուր էիք դուք, ուր էր մեր իրավապահ համակարգը, երբ Մանվել Գրիգորյանը գողանում էր առաջնագծում կանգնած զինվորի հացը, երբ Մանվել Գրիգորյանը տարիներ շարունակ բանդա էր ստեղծել պետության մեջ, պատանդ վերցնելով ողջ Էջմիածինը, երբ Մանվել Գրիգորյանի շակալները սատկացնում էին բոլոր նրանց, ովքեր համարձակություն կունենային կանգնել Մանվել Գրիգորյանի Շահրասյան ճանապարհին, պատասխանեք իմ հստակ հարցին, երբ իմացաք, որ Մանվել Գրիգորյանը կատարել է ձեր թվարկած շատ երկար հանցագործությունները։ Շնորհակալություն, առանձնացնեմ հնչածից այն հարցը, որը կարծում եմ, որ օրակարգին վերաբերում է, երբ իմացա։ Իմացա 2018 թվականի հունիսի 5-ից, երբ դատավարական օրենքով նախատեսված կարգով այս դեպքով սկսվեց իրականացվել վարույթ։ Խնդրեմ, միացրեք հոսապողը։ Շատ զարմանալի է, հարգարժան դատախազ, տարիներ շարունակ մամուլը, Էջմիածինցիները խոսում էին այն մասին, որ այդ կենթանին պատանդ է վերցրել Էջմիածին քաղաքը, որ որևէ մեկը առանց Մանվել Գրիգորյանի և նրա թուլաների թույլտվության իրավունք չունի շնչելու և ապրելու։ Անգամ զավեշտը հասնում էր այնտեղ, որ Էջմիածնում ծնվածների գերակշիռ մեծամասնությունը պիտի կրեր Մանվել անունը։ Դուք հասկանում եք, որ սա ողբերգություն է, սա ողբերգություն է, որ մենք ականատես ենք լինում, թե ինչպես կարող է մարդը, որին տրվել է Արցախի ամենաբարձրագույն պարգևը, Արցախի հերոս պարգևը, լինի սովորական, պրիմիտիվ, էժանագին ջեպկիր։ Շատ լավ, Տիկին Զորաբյան, ես ոչ զգացմունքային, շատ պարզ փորձեմ ներկայացնել։ Կարծում եմ, ձեզ քաչ հայտնի են Հայաստանի Հանրապետության դատախազության լիազորությունների ծավալը և բնականաբար նաև մյուս իրավապահ մարմինների։ Ինչպես արդեն առիթ ունեցել եմ բազմաթիվ առիթներով նշել ու յուրաքանչյուր քրեական գործի քննության ընթացքում, զուգահեռաբար քննության առարկա է դառնում այն հանգամանքը, թե համապատասխան տեղեկությունները պարտականությունների բերումով որևէ պետական պաշտոնյա հնարավորություն ունեցել է ավելի վաղ այդ մասի տեղեկանալու, դրա վերաբերյալ իր պարտականությունները պատշաճ կատարել է, թե ոչ, և ինչպես բոլոր դեպքերում, այս դեպքում ևս դա պարզ է, որ քննության առարկա կդառնա։ Իսկ ինչ վերաբերում է ձեր կողմից հրապարակած տեղեկություններին, ինձ օրինակ հիմա հարց հետաքրքրեց, եթե կարելի է, կարող եք ավելի ուշ դա ներկայացնել, դուք այդ ամեն ինչին տեղյակ լինելով, եթե դրա մեջ տեսել եք առերևույթ հանցագործության հատկանիշներ, որպես ազգային ժողովի պատգամավոր երբևէ դիմել եք դատախազին կամ որևէ իրավապահ մարմնի, որ այդ փաստով իրականացվի վարույթ կամ ստուգվի այդ հանգամանքը։ Շատ ուրախ կլինեմ։